Այնուամենայնիվ, հարգելի գործընկերներ, զուտ մասնագիտական որոշ արձադրումների կցանկանամ անդրադառնալ։ Առաջինը. Արթուր Սարգսյանի կալանավորման նրա մահվան հանգամանքների կապակցությամբ հնչած գնահատականների վերաբերյալ։ Նախ, կոռեկտ չեմ համարում Սարգսյանի մահվան շահարկումը, իսկ օրենքի տեսակետից այն թույլատրելի է այս հարթակում այդ հարցի քննարկումը, նկատի ունենալով, որ այդ փաստով քննվում է քրեական գործ։ Ինչ վերաբերում է Սարգսյանի երկրորդ անգամ կալանավորմանը, այդ կապակցությամբ դատախարության պաշտոնական կայքում տրվել են մանրամասն պարզաբանումներ, բայց ստիպված եմ լինելու, նկատի ունենալով, որ այդ հարցը շատ բարձրացվեց, եւս մեկ անգամ կարճ անդրադառնալ։ Նախ, Արթուր Սարգսյանը առաջին անգամ կալանավորումից հետո նրա նկատմամբ ընտրված կալանավորում խափան միջոցը չի փոխվել միջգերատեսչական հանձնաժողովի եզրակացության արդյունքներում։ Դեկտեմբերի 30-ին հսկող դատախազի կողմից խափան միջոցը Արթուր Սարգսյանի նկատմամբ վերացվել է զուտ բժշկական կոնսիլիումի եզրակացության հիման վրա։ Այդ կոնսիլիումի զուտ մասնագիտական կարծիքը այդ պահին մեզ հնարավորություն էր տվել հետևության գալու, որ այդպիսի առողջական վիճակով ըստ էության հավանականությունը նվազ էր, որ Արթուր Սարգսյանը պատշաճ վարքագիծ չի ցուցաբերի։ Դրանից հետո բնականաբար ընթացակարգերը պահելու համար նշանակվել է միջգերատեսչական հանձնաժողովի փորձակնություն։ Ստացել ենք եզրակացությունը, որի պարզ ուսումնասիրությունը ցույց տվեց, որ եզրակացության մեջ կա ներքին հակասություն, որ այդ եզրակացության հետևություններում համապատասխան հիվանդության նկարագրությունը լիարժեքորեն չէր համապատասխանում կառավարության որոշմամբ սահմանված համապատասխան հիվանդությանը։ Եվ բնականաբար վարույթ իրականացնող մարմինը շատ իրավաչափ նշանակեց կրկնակի դատաբժշկական փորձակնություն։ Շատ իրավաչափ, ինչի համար եմ շեշտում, որովհետև այստեղ հնչեցված գրադատավարական օրենքի 432-րդ հոդվածը խոսում է բացարձակապես դատավարական այլ փուլի մասին, խոսքը վերաբերում է դատավճռի կատարմանը, խոսքը վերաբերում է հիվանդության հիմքով պատժից ազատելու։ Եվ նշանակված կրկնակի դատաբժշկական փորձակնության արդյունքում նախ եւ առաջ ավելի հստակեցվեց նախորդ եզրակացությունում առկա բացերը։ Եվ բացի դրանից առավել համակողմանի հետազոտությունների արդյունքում տրվեց վերջնական եզրակացություն, որի համաձայն Արթուր Սարգսյանը տարապում էր համապատասխան հիվանդություններով, բայց այդ հիվանդությունները ամբողջապես չէին համապատասխանում կառավարության որոշմամբ սահմանված կալանքի հետ անամատեղելի հիվանդությանը։ Բայց այստեղ ուզում եմ շեշտադրեմ ամենակարևորը. ոչ թե այս մասնագիտական եզրակայությունները հիմք հանդիսացան Արթուր Սարգսյանի կրկնակի երկրորդ անգամ կալանավորման, այլ դատավարական օրենքի հստակ պահանջը։ Արթուր Սարգսյանի նկատմամբ ընտրված էր խափան միջոց ստորագրություն չհեռանալու մասին։ Նրան մանրամասն պարզաբանվել էին, ընդ որում իր փաստաբանի հետ միասին, այս խափանման միջոցի պայմանները, կարգը, դրանք պահպանելու անհրաժեշտությունը։ Բայց դատավարական այս բոլոր գործընթացներն ապահովելով հանդերձ, Արթուր Սարգսյանը խախտել էր իր նկատմամբ ընտրված խափան միջոցի պայմանները։ Հստակ դատավարական ճանապարհով ձեռք բերված ապացույցներով հիմնավորվել էր, որ Սարգսյանը պատշաճ ծանուցված լինելով չէր ներկայացել վարույթ իրականացնող մարմին, ավելին խոչընդոտել էր ծանուցագիրը օրենքով նախատեսված անձանց հանձնելու գործընթացին։ Բացի այդ, գործով տվյալներ էին ստացվել նաև Սարգսյանի կողմից նոր հանցագործություն կատարելու բարձր հավանականության վերաբերյալ։ Օրենքի պարզագույն պահանջներ եւ այս պայմաններում ներկայացվեց համապատասխան միջնորդությունը դատարան, դատարանը բավարարեց եւ կալանավորվեց Արթուր Սարգսյանը։ Այո, ինձ Սարգսյանի խափան միջոցը փոխելու հարցով դիմել են պատգամավորներ Փաշինյանը եւ Մարուկյանը առաջին մեր հանդիպման ժամանակ, ես մանրամասն նրանց պարզաբանել եմ նրա մեղադրանքի նկարագրությունը, կալանքի հիմքերը եւ անազատության հետ չկապված խափան միջոց ընտրելու բարձր ռիսկերը։ Դրանից որոշ ժամանակ անց նույն միջնորդությամբ ինձ դիմել են արդեն ազգային ժողովի 27 պատգամավորներ, ընդ որում 5 խմբակցություններից ազգային ժողովի։ Կարծում եմ ակնհայտ է, որ երաշխիքն ավելի բարձր էր, բայց այդքանով հանդերձ նկատի ունենալով դարձյալ Արթուր Սարգսյանի ազատության մեջ մնալու համապատասխան վարկագծի ապահովման առումով բարձր ռիսկերը, ես հրավիրել եմ խմբակցությունների ներկայացուցիչներին, անկախ պատգամավորներին իմ մոտ հանդիպման։ Հանդիպման ժամանակ դարձյալ մանրամասնորեն ներկայացրել եմ դատավարական ամբողջ գործընթացը՝ մեղադրանքի նկարագրություն, կալանքի հիմքեր, առաջարկվող խափանման միջոցի դատավարական հետևանքներ եւ ռիսկեր Սարգսյանի ազատության մեջ հայտնվելու։ Եվ նշանակված կրկնակի դատաբժշկական փորձակնության արդյունքում նախ եւ առաջ ավելի հստակեցվեց նախորդ եզրակացությունում առկա բացերը։
Եվ բացի դրանից առավել համակողմանի հետազոտությունների արդյունքում տրվեց վերջնական եզրակացություն, որի համաձայն Արթուր Սարգսյանը տարապում էր համապատասխան հիվանդություններով, բայց այդ հիվանդությունները ամբողջապես չէին համապատասխանում կառավարության որոշմամբ սահմանված կալանքի հետ անհամատեղելի հիվանդությանը։ Բայց այստեղ ուզում եմ շեշտադրեմ ամենակարևորը, ոչ թե այս մասնագիտական եզրակացությունները հիմք հանդիսացան Արթուր Սարգսյանի կրկնակի երկրորդ անգամ կալանավորման, այլ դատավարական օրենքի հստակ պահանջը։ Արթուր Սարգսյանի նկատմամբ ընտրված էր խափան միջոց ստորագրություն չհեռանալու մասին։ Նրան մանրամասն պարզաբանվել էին, ընդ որում իր փաստաբանի հետ միասին, այս խափանման միջոցի պայմանները, կարգը, դրանք պահպանելու անհրաժեշտությունը։ Բայց դատավարական այս բոլոր գործընթացներն ապահովելով հանդերձ, Արթուր Սարգսյանը խախտել էր իր նկատմամբ ընտրված խափան միջոցի պայմանները։ Հստակ դատավարական ճանապարհով ձեռք բերված ապացույցներով հիմնավորվել էր, որ Սարգսյանը պատշաճ ծանուցված լինելով չէր ներկայացել վարույթ իրականացնող մարմին, ավելին խոչընդոտել էր ծանուցագիրը օրենքով նախատեսված անձանց հանձնելու գործընթացին։ Բացի այդ, գործով տվյալներ էին ստացվել նաև Սարգսյանի կողմից նոր հանցագործություն կատարելու բարձր հավանականության վերաբերյալ։ Օրենքի պարզագույն պահանջներ եւ այս պայմաններում ներկայացվեց համապատասխան միջնորդությունը դատարան, դատարանը բավարարեց եւ կալանավորվեց Արթուր Սարգսյանը։ Այո, ինձ Սարգսյանի խափան միջոցը փոխելու հարցով դիմել են պատգամավորներ Փաշինյանը եւ Մարուկյանը առաջին մեր հանդիպման ժամանակ, ես մանրամասն նրանց պարզաբանել եմ նրա մեղադրանքի նկարագրությունը, կալանքի հիմքերը եւ անազատության հետ չկապված խափան միջոց ընտրելու բարձր ռիսկերը։ Նրանից որոշ ժամանակ անց նույն միջնորդությամբ ինձ դիմել են արդեն ազգային ժողովի 27 պատգամավորներ, ընդ որում 5 խմբակցություններից ազգային ժողովի։ Կարծում եմ ակնհայտ է, որ երաշխիքն ավելի բարձր էր։ Բայց այդքանով հանդերձ նկատի ունենալով դարձյալ Արթուր Սարգսյանի ազատության մեջ մնալու համապատասխան վարկագծի ապահովման առումով բարձր ռիսկերը, ես հրավիրել եմ խմբակցությունների ներկայացուցիչներին, անկախ պատգամավորներին իմ մոտ հանդիպման։ Հանդիպման ժամանակ դարձյալ մանրամասնորեն ներկայացրել եմ դատավարական ամբողջ գործընթացը՝ մեղադրանքի նկարագրություն, կալանքի հիմքեր, առաջարկվող խափանման միջոցի դատավարական հետևանքներ և ռիսկեր Սարգսյանի ազատության մեջ հայտնվելու։ Եվ այս խոսքիս արդյունքում առաջարկել եմ գործընկերներին, որ չբավարարվեն ուղղակի գրավոր միջնորդությամբ և հանդիպեն քրեակատարողական հիմնարկում Սարգսյանին։ Անձամբ նրանից ստանան հավաստիացումներ, որ Սարգսյանը ազատության մեջ գտնվելով չի խախտի խափան միջոցի պայմաններ կամ պատշաճ վարկագից կդրսևորի։ Ընդունվել է իմ առաջարկը բոլոր ներկայացած պատգամավորների կողմից։ Բոլորը գնացել են քրեակատարողական հիմնարկ, հանդիպել են Սարգսյանի հետ, այսինքն ինքները իրենք ևս տեսել են դրա անհրաժեշտությունը, որից հետո վերահաստատվել է համապատասխան միջնորդությունը, որոշում է կայացվել, փոխվել է խափան միջոցը։ Ցանկանում եմ մանրամասների մեջ, ես արդեն ասացի չեմ խորանը, որտեղ այդ փաստով քրեական գործ է քննվում, բայց մենակ մի փաստ ևս մի անգամ շեշտադրեմ։ Քրեակատարողական հիմնարկից դուրս գալուց հետո 5 օր Արթուր Սարգսյանը գտնվել է մասնագիտական բուժ հաստատությունում։ 5-րդ օրը առանց բժշկի թույլտվության դուրս է եկել հիվանդանոցից։ Դրանից հետո բացարձակապես այլ հիվանդությամբ, որը նրա կալանքի ընտրության կամ չընտրության հետ ոչ մի կապ չուներ, ուղղակի ցուցումով ենթարկվել է վիրահատության։ Շարունակությունը մենք կունենանք հարուցված քրեական գործի արդյունքներով։